Ես հիմա քո հետ ոչ մի բան չեմ ուզում խոսամ, որ ես ամեն ինչը չերկարի, որովհետև առանց ինչ-որ բանել պարզելու չեմ ուզում նորից ընգնեմ այդ ոստիկանությունը, բայց ոչինչ, դրա ժամանակն է կգա։ Կմնացտեմ մինչև թռիչքի ժամը։ Ես կարող էի դրսում էլ սպասել։ Ես խոստացել եմ Ռաֆին, որ քեզ օգնելու եմ, այնպես որ կմնաս, թռիչքի ժամը կգա, կգնաս, հետո ինչ ուզում ես կանաս։ Ո՞ր է Ագապին։ Ստեղ չի։ Տեղն ես հա։ Իզուր ես Ագապին փնտրում։ Ինքը հիմա երևի արդեն երկրում չի։ Այսինքն Ագապին գնացել է Հայաստանից։